Ելենա Արշակյանի «Ծով աչքերի պատճառով» սերիալի նկարահանումները շարունակվում են, հեռուստադիտողները դիտում ու քննարկում։ «Սարոյան, մոռացար, որ երբ վատ էիր, մենակ Արմանն էր կողքիդ», գրել է հեռուստադիտողներից մեկը։ Ռեբեկան վախենում է, որ եթե Արամին սիրի, Վահեին կդավաճանի, բայց այդպես չի, կյանքը մեր պլանավորածով չի մեզ առաջնորդում։ Մեր կյանքում լինում են բաներ, որ շոկի մեջ ենք հայտնվում, բայց ուշքի պետք է գալ ու շարունակել ապրել, քանի դեռ տրված է ապրելու հնարավորություն։ Ռեբեկայի համար իրոք շատ դժվար է, հեշտ չի մոռանալ մեծ սերը, որին հասավ մեծ դժվարությամբ։ Ինչի՞ եք Դիանային բարիացնում, մոռացել եք, որ մորս սպանեց, դա ներելու բան չէ։ Ռեբեկա ջան, դու պիտի երջանիկ լինես Արամի հետ, հանուն Վահեի հիշատակի։ Սարոյանն Արմանին տուպիկի առաջ ա դրել, էդ տղեն ինչ անի, Գարիկն իր հայրն ա, հորը չեն ընտրում։ Արմանը սիրում է Էլկային, դա քննարկել չի կարելի, բայց բոլորիս համար էլ մեր ծնողներից թանկ բան չկա, մեկ էլ մեր երեխեքն են։ Համակարծի՞ք եք, եթե ոչ, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է մեզ համար։